Նախագծերը ասացիք, որ մենք արդեն պատրաստ են, որոնք դեռևս նախագծման փուլում են, պարոն Ղուլարյան, սրանք պայմանով մրցույթներ էին հայտարարված, ճիշտ եմ հասկանում, խնդրեմ։ Այո, պարոն փոխվարչապետ, շատ կարևոր որոշում է սպասված, որտեղ մենք պայմանով մրցույթ հայտարարեցինք, մի զգալի մասը արդեն ֆինանսապես հիմնավորված էին, այնտեղ մենք ունենք 34 կարգի օբյեկտներ, որոնք դեռևս, որից 20-ը արդեն պայմանով մրցույթ ենք հայտարարել, հիմա շուտով ավարտում ենք ֆինանսական խնդիրների առջև ենք կանգնելու, և ևս 10 մարզադպրոցի, մարզադահլիճի նոր կառուցման նախագծերը մենք հանձնարարություն եղավ, որ հրաժարվենք պահուստից գումարներ խնդրելուց, և վերաբաշխում արվեց պարոն Հարությունյանի հետ միասին, և այս որոշումը ներկայացվեց։ Մենք խնդրում ենք, որ հաստատվի, սա շատ կարևոր անհրաժեշտ միջոցներ են, մի լրացում կուզեի ուղղակի անեի, մենք 2019 թվականի նոյեմբեր ամսվա կառավարության որոշմամբ ներքին գետաշենի համար 14.4 միլիոն դրամ հատկացվեց կառավարության որոշմամբ, և մենք մրցույթ հայտարարեցինք, մրցույթի արդյունքում շահող կազմակերպություն եղավ, որը միակողմանի պայմանագիրը ստորագրեց, բայց մենք չկարողացանք այդ ավարտին հասցնել պայմանագրի կնքումը, հիմա այս որոշմամբ այդ միջոցները ընդգրկված է, սակայն հաշվի առնելով այս շատ լարված գրաֆիկը և նախագծերի և շինարարության, կխնդրեի ձեր թույլտվությունը և համաձայնությունը, որ այդ մրցույթը թույլատրեիք, ստորագրեինք և նոր ժամանակ չկորցնեինք մրցույթ հայտարարելու նորից, եթե կարելի է այդ խնդիրը ես… Մի փոքր կպարզաբանեք, պարոն Ղուլարյան, այսինքն մրցույթը ստորագրենք, ինչ նկատի ունեք։ Մրցույթը մենք կառավարության որոշման համաձայն անցած տարի իրականացրել ենք նորմալ գործընթացով, սահմանված կարգով, սակայն չենք հասցրել կնքել։ 6 ամիս անցել է արդեն։ 6 ամսի հետ կապված չի այդտեղ, մենք պայմանով չենք կատարել մրցույթը։ Ֆինանսավորումը ունեցել եք։ Ունեցել ենք ֆինանսավորումը։ Հիմա այդ ֆինանսները մենք չկարողացանք կնքել ամբողջական և իրացնել, հիմա այս որոշմամբ այդ ֆինանսները նորից ներգրավված է, բայց խնդրում ենք ուղղակի թույլատրել այդ նոր մրցույթ չանել, այլ հին մրցույթը ուժի մեջ թողնել և թույլատրել կնքելու պայմանագիրը։ Ենթադրաբար, եթե դա տեխնիկապես հնարավոր է, պարոն Ղուլարյան, որևէ խոչընդոտ չի լինի, կարծում եմ, և այսինքն արդեն կան հաղթողներ այդ մրցույթում, ուղղակի նախորդ տարի չեք հասցրել այդ ծախսը կատարել։ Պարոն Ջանջուղազյան, այստեղ ինչ հնարավորություն կա։ Ես վստահ չեմ, որ մինչև վերջ պարզ եղավ իմ համար, թե ինչ ընթացակարգը նախկինում տեղի ունեցել, և հիմա ինչ թույլատվության թույլ տալու մասին է պարոն Ղուլարյանը բարձրաձայնում։ Ենթադրում եմ, որ եթե խոսքը վերաբերում է նախկինում կազմակերպած որևէ ընթացակարգի, որը չի ավարտվել և գտնվում ընթացքի մեջ, ուրեմն ավարտելու տեսակետից պիտի խնդիր չլինի, բայց եթե գործընթացն ավարտվել է, որևէ որոշում չի կայացվել, ստացվում է, որ ըստ էության հիմա այդ գործընթացի արդյունքները կիրառելի չեն, իսկ եթե երրորդ տարբերակն է առաջարկը, որ այդ գործընթացի արդյունքում հաղթող ճանաչված մասնակցի հետ ուղիղ պայմանագիր կնքվի, սա էլ պետք է որոշակյացվի, այսինքն աշխատանքային կարգով առաջարկում եմ պարզել ինչի մասնախոսքը։ Ես, որքան որ ես հասկացա, խոսքը փոխանցիկ աշխատանքի մասին է, որը նախորդ տարի չի ավարտվել, հանձնում ընդունումը չի եղել բյուջեով նախատեսված, և գումարը չեք ծախսել նախորդ տարի, և այդ մրցույթի արդյունքները ուզում եք այս տարի ֆինանսավորը, կարծում եմ դա հնարավոր է կազմակերպել, պարոն Ղուլարյան։ Տիկին Սողոմոնյան, կարծում եմ արդեն տեխնիկան կհասկանանք։ Խնդրեմ.
Քնարկենք, բայց ես ոնց հասկանում եմ, մեկ անձով են ուղակի ուզում էլի գնում նանեն, հավելվածում փոփոխություն։ Եթե փաստացի նախորդ տարվա կայացած մրցույթի արդյունքների մասին է խոսքը, կարծում եմ դա նույնպես կարելի է քննարկել հնարավորինս արագ ռեժիմով։ Այլ հարցեր չկան։ Տրվում է քվեարկության, ովքեր են դեմ 22-րդ հարցի ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարց